Կայացավ Ֆաստ բանկի տարեկան ամփոփիչ տոնական միջոցառումը։ Բանկի խորհրդի նախագահ Վահե Բադալյանը տարեվերջյան միջոցառմանը խոսեց Ֆաստի 2025 թվականի առաջընթացի մասին։ Այս տարի շատ կարևոր իրադարձություն տեղի ունեցավ, հոկտեմբեր ամսին մեր ակտիվների թիվը անցավ $1 միլիարդ, որը կարևոր իրադարձություն էր մեր համար, ապահովելով 50% աճ։ Մեր պորտֆելը աճել է 45%-ով, անցնելով 300 միլիարդ դրամը։ Եվ իհարկե շատ ավելի մեծ տեմպերով աճում է մեր քարտերի թիվը, օնլայն օգտատերերի թիվը, եւ մենք իհարկե պլանավորել ենք նաեւ շատ ակտիվ աճ 26 թվականին, ու նաեւ մենք ունենք պլան առաջիկա մի քանի տարիների ընթացքում դառնալ Հայաստանի խոշոր 5 բանկերից մեկը ու լավագույն բանկը իհարկե նաև։ Ֆաստ բանկը նպատակ ունի շարունակել կայուն զարգացումը եւ ամրապնդել դիրքերը բանկային համակարգում, այդ թվում ակտիվների ծավալով գերազանցելու 600 միլիարդ դրամը։ 2025-ին նախորդ տարվա համեմատ բանկը քառապատկել է վճարային քարտերի թիվը, եռապատկել մոբայլ օգտատերերի քանակը եւ վեցապատկել մոբայլ գործարքների ամսական ծավալը։ Նշենք, որ Ֆաստի աճը սահմանափակված չէ միայն տեղական շուկայով։ Մեծ հաջողություններ են գրանցվել նաեւ միջազգային հարթակում։ Fast Credit UK-ը արդեն 9 տարի գործունեություն ծավալելով Բրիտանիայի ֆինանսական շուկայում ունի ավելի քան 90,000 սպասարկված հաճախորդ եւ 14 մասնաճյուղ, որից 10-ը Լոնդոնում, 4-ը այլ քաղաքներում։ Դիմել ենք լիցենզավորման Հնդկաստանում եւ որպես վարկային կազմակերպություն եւ որպես վճարաշվարկային համակարգ, ասեմ նաեւ այս տարի Մալթայում մենք ստացանք EMI լիցենզիայի նախնական տրամադրում, EMI լիցենզիան այդ գրեթե մինի բանկ է, մինի բանկի լիցենզիա ենք մենք ստանում Մալթայում։ Փաստացի գնում ենք ճանապարհով, որ ապագայում մենք ունենանք բանկ նաև Եվրոպական միությունում։ Նշենք, որ բանկն ունի 1300-ից ավելի աշխատակից։ Այս տարվա ընթացքում բացվել է 3 նոր մասնաճյուղ, եւս 3-ը գտնվում են բացման փուլում։ Ամբողջ մասնաճյուղային ցանցը վերաբրենդավորվել եւ վերազինվել է։ 2025 թվականին բանկը իրականացրել է շուրջ 530 միլիոն դրամի հովանավորչական ծրագրեր, ուղղված կրթության, մշակույթի, երիտասարդության, սպորտի եւ առողջ ապրելակերպի, ինչպես նաեւ սոցիալական եւ բնապահպանական ոլորտների զարգացմանը։ Վահե Բադալյանը նշեց նաև, որ 2026 թվականից սկսած Ֆաստ բանկի, Soft Construct-ի, Fast Shift-ի եւ Պարետի աշխատակիցներին կտրամադրվի 100,000 դրամ երեխայի ծննդյան, ամուսնության կամ հարազատի մահվան դեպքում։ Բադալյան եղբայրներ ընկերությունների խմբի բաժնետերերի որոշմամբ արտոնությունների փաթեթում առողջապահական ապահովագրությանը զուգահեռ 10,000 դրամ արժողությամբ Fast Ticket-ի նվեր քարտեր կտրվեն բոլոր աշխատակիցներին ծննդյան օրվա եւ կանանց մարտի 8-ի առիթով։ Շարունակական կլինեն նաև թիմ բիլդինգները եւ վերապատրաստումները։ Ամփոփելով 2025-ը Վահե Բադալյանը շնորհակալություն հայտնեց բոլոր աշխատակիցներին, նշելով, որ այս ամենը հնարավոր է դարձել գործընկերների եւ աշխատակիցների միջև ազնիվ հարաբերություններ կառուցելու արդյունքում։